Ով ձեզ սպանի, պիտի կարծի, թե Աստծուն պաշտամունք է մատուցում։ Մենք հաճախակի ենք տեսնում նոր գտականում, թե ինչպես Հիսուս Քրիստոս խոսում երկակի պատկերացումների մասին, երկու բևեռներ ներկայացնելով՝ բարին և չարը, Աստծուն և աշխարը, հակադրության մեջ դնելով ինքն իրեն, Աստծուն և աշխարը, որովհետև աշխարում առկա պատկերացումները շատ հաճախ հակասում են այն պատկերացումներին, որոնք պետք է լինեին աշխարում, որովհետև աշխարը ստեղծված էր Աստծո կողմից, ստեղծված է Աստծո կողմից, և ըստ Աստծո օրենքների է շարժվում, և մարդն է ստեղծված Աստծո կողմից, և ըստ Աստծո օրենքների պիտի շարժվի, բայց մարդը թողնում է Աստծո օրենքները և խափանում է թե իր ընթացքը դեպի Աստված, և թե առհասարակ աշխարում առկա ընթացքը։ Այդպիսով Հիսուս Քրիստոս մարդու պատճառով աշխարհը հակադրության մեջ է դնում Աստծո հետ, ասելով, թե աշխարհի պատկերացումները չեն համապատասխանում իմ պատկերացումներին, այն ինչ դուք ստեղծում եք, ձևավորում եք, կարծում եք, չի համապատասխանում իրականությանը և բարուն։ Մենք շատ հաճախ կանգնածներով այդ ընտրության առջև ընտրում ենք կամ չարը, կամ բարին, բայց անհասկանալի պատճառներով կարծես միշտ հակված ենք ընտրելու չարը։ Ինչու? Անհասկանալի է, չէ՞ որ չարը բերում է մահ և տառապանք, բայց մենք դա ենք ընտրում, և մեղքի մեջ խորանալով անգամ փորձում ենք մեղքը սրբացնել, մեր արարքները կարծում ենք, որ ճիշտ են, և որպես այդպիսին ենք մատուցում, ընդհուպ համաձայն Հիսուս Քրիստոսի խոսքի, որ սպանությունն իսկ Աստված պաշտություն ենք համարում, մինչդեռ Աստված պաշտությունը ապրելու մասին է, Աստծուն պաշտելը հավիտենական կյանք ունենալու մասին է, այլ ոչ թե սպանելու հոգին ու մարմինը։ Դիոկրենտիանոս կայսեր օրոք Հռոմից մի խումբ միազնուհիներ փախչելով չարից, փախչելով մեղքից գալիս են Հայաստան, և այստեղ էլ ընկնում են մեղքի դեմ պայքարի մեջ, բայց իրենց կյանքի գնով չեն ուրանում Աստծուն, չեն տրվում մեղքին, այլ հավիտենական կյանք ունենալու համար զոհում են իրենց կյանքերը, իրենք մահանում են, և հավիտենական կյանք ժառանգելով ապրեցնում են նաև մեզ, որովհետև նաև մեծավ մասամբ իրենց շնորհիվ էր, որ մենք ընդունեցին քրիստոնեությունը, և այսօր այդ կույսերի, Սուրբ Գայանեի և նրա քույրերի տոնն է, նրանք մահացան կյանք ունենալու համար և ունեցան, նրանք մահացան ապրեցնելով նաև մեզ։ Եվ մենք էլ, ինչպես ասացի, մշտական ընտրության առջև ենք կանգնած, մեղքը թե Աստված, չարը թե բարին, կյանք ժամանակավոր մթության խավարի մեջ, թե կյանք հավիտենական լույսի և սիրո մեջ։ Քաջ լինենք, չվախենանք մեր ընտրություններից, այլ ընտրենք բարին, գնանք դեպի բարին, պայքարենք հանուն հավիտենական կյանքը մեր սրտերում, մեր մեջ ունենալու համար։